Դուք ստացել եք, չէ՞, Արթուն ենք շարժման դիմումը, նամակը Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտ հայտնելու վերաբերյալ։ Այ, իհարկե։ Եվ։ Եթե համաձայն չեմ, ինչ եւ։ Ինչ որ ձև արձագանքել եք, պատասխանել եք։ Չէ, աղբի դույլի մեջ է նամակը։ Հա, տենց եք վերաբերվում քաղաքացիների նամակներին։ Քաղաքացիների նամակներին, բայց թղթերը վերջը պիտի ինչ որտեղ բանարվի։ Պահեի սեղանից ինչի համար կամ հո բանի ռամկի մեջ չէի դնի, կախեի պատին։ Կարդացել եմ մինչև վերջ, համաձայն չեմ եղել, հիմա աղբի մեջ է։ Չեք տեսնում, որ Նիկոլ Փաշինյանին կարելի է իմպիչմենտ հայտնել։ Ոչ պատճառ եմ տեսնում, ոչ էլ կարծում եմ հնարավորություն։ Բայց եթե այնուամենայնիվ նախաձեռնությունը ստեղծվի, բերեն ազգային ժողով, հնարավոր է դիրքորոշում փոխեք։ Չէ, ինչի համար։ Լիարժեք աջակցում եք Նիկոլ։ Իհարկե։ Վերջերս ժողովրդավարական երկրում կա հստակ մեխանիզմներ, ոնց է իշխանությունը փոխվում։ Հասկանում եք, հեղափոխություն, տենց բաները տեղի են ունենում նենց համակարգերում, որտեղ այլ հնարավորություն չկա։ Այսինքն դրանք այլընտրանք են արդեն իսկ խախտված իրավունքների, մարդկանց ընտրության իրավունքի։ Բայց եթե դա չկա, իմաստը ես չեմ տեսնում։ Բայց Պատիվ ունեմ ասել է, որ հավաստիացման գործընթաց կսկսի։ Է, թող սկսեն, այդ իրանց իրավունքն է։ Իրանց իրավունքն է, իրականացնում են։ Ես ուրախ եմ, որ իրանք օգտվում են իրանց բոլոր հնարավորություններից։ Հա, ես բացառում եմ։